Ձեզ երկար ժամանակ է, ձեր խնդրին լուծում չի տրվում, քիչ առաջ այստեղ էր նաև պատգամավորներից Հայկ Գևորգյանը, ինչ խոսեց, ինչ են ձեզ խոստանում, ի վերջո երբ են լուծելու ձեր խնդիրը? Ինքը հավաստիացրեց, որ ուղղակի սենց խնդրի լուծում ես պահին չի կարա լինի, այլ քննարկումների արդյունքում ցուցանիշներ ուզել կենտրոնական բանկից, ֆինանսների նախարարությունից, ինչու՞ չնայev ասումա ձեզնից, որ քննարկեն քննարկումների արդյունքում ստանանք մի լուծում, բայց ինչով հիմնավորված այն փաստը, որ հերթը հասնի ազգային ժողովի քննարկմանը, ու այդ մեծամասնությունը դեմ քվիարկի կամ էլ նմանատիպ, ինչով է մեր հույսը, ինչքանով է, մենք դրա վրա հույս չունենք ուղղակի այս պահին։ Մենք հույս ունենք ուղղակի հանդիպելու, որ փոփոխված վիճակով գնա ու դրվի քննարկման, էլի, այտենց օթի մեջ է այս թեման այս պահին։ Վերջի շրջանում բողոքում էին նաև գազավորված ըմպելիքների աշխատակիցները եւ այլ ակցիաներ եւս տեղ ունեցան, նրանց բոլորի ներկայացուցիչներին ընդունեցին, ձեզ էլ կարծեմ խոստացել էին, որ պետք է հանդիպեիք, ընդհանուր քննարկումներ լիներ։ Ի վերջո ձեզ ինչ են խոստացել։ Մենք հանդիպել ենք, ընդհանուր քննարկումներ եղել են, այդ ընդհանուր քննարկումների արդյունքում ոչ մի կոնկրետ եզրահանգում չի եղել։ Եթե ներկայացնում են ձեզ, որ չեն եղել առաջարկները մեր կողմից, բնականաբար եղել են, թե մեր կողմից, թե իրենց կողմից, ուղղակի իրենց առաջարկները եղել են ոչ տրամաբանական մեր համար ու ոչ ընդունելի մեծամասնության համար, իսկ մեր առաջարկները երևի թե իրենց համար, բայց ես հավաստիացնում եմ, որ այն առաջարկները, որ հնչել են մեր կողմից, դրանք ռեալ թվերի վրա հիմնված առաջարկներ են, կոնկրետ համաչափության արդյունքում, կոնկրետ հաշվարկների արդյունքում առաջարկներ են, ուղղակի ես չգիտեմ ում շահերից է բխում այսքան ուրճացնել այս թիվը ու ինչի համար, դա պատասխանը մենք միջև այսօր կոնկրետ չենք լսի ինչ-որ մեկից։ Մենք լսում ենք հաշվարկներ 60 անգամից հետ, այսինքն սկսում ենք հաշվարկներ անել, իրանց տեսանկյունից եմ ասում, 60-ից հետ հաշվարկներ ենք անում, բայց մենք պետք է անենք 100 հազարից վերև, մենք պետք է 100 հազարի հաշվարկը անենք, գումարենք, բազմապատկենք, տեսնենք ինքում ինչեր են ընկած, որ 100 հազարն աճի դառնա X թիվ, ոչ թե սահմանենք մի հատ 60 թիվ, այդ 60 թիվը փորձենք նվազեցնել, ստացնենք ինչ-որ մի հատ Y թիվ, դուք ինձ երևի հասկանում եք ինչ եմ ասում։ Հաշվարկները պետք է հիմքում ընկած լինի այն ինչ կա, ու տեսնենք իսկ ցուցանիշներն միջև այսօր փոխվելու ինչքանով, թե թիվ ինչքանա դառնալու, ոչ թե մի հատ բարիեր ենք սահմանել, որի վրայից 95% ուղղակի թռնել չի կարող։ Ձեզ հետ ովքեր էին հանդիպել, կենտրոնական բանկի ներկայացուցիչ, եթե չեմ սխալվում, ֆինանսների նախարարի հետ։ Մենք չի անգամ փոխնախարարի հետ ենք հանդիպել ֆինանսների, դա հենց առաջ փոխվարշապետի ու կենտրոնական բանկի փոխնախագահի, ու այդ խոսակցության արդյունքում փոխվարշապետից հետո հանդիպեցինք պատասխան տալու կամ ավելի ճիշտ քննարկելու փոխնախարարի հետ, բայց եզրահանգում չի եղել, առաջարկը իրենց կողմից չի փոխվել, եղել է մոտեցում, որ այդ 6 միլիոնին հասնենք 3 տարվա կտրվածքով հուլային տարբերակով, որից հետո վճարենք ամեն տարի նորից 6 միլիոնը։ Մենք ներկայացել ենք ռիսկերը, ինչ ռիսկեր կարա լինի այդ 3 տարվա ընթացքում, որ մարդ ինչերի առաջ կարա կանգնի, այդ հարցերին նույնպես պատասխան չի տրվել, որ կարողանային հասկանալ։ Եվ ներկայացնում եք ձեր այդ փաստարկները, իրենց պատճառաբանությունը ինչ է լինում, ըստ ձեզ, կամ ինչու են ուզում թանկացնել։ Ի սկզբանե ասել ենք, չենք կարող կոնկրետ անուններ տալ, բայց համենայն դեպս ենթադրում ենք, որ կոնկրետ մարդկանց սա ձեռնտու է, կոնկրետ վերնախավից ինչ-որ մարդկանց, ովքեր ունեն վարկային կազմակերպություններ, վարկային կազմակերպությունում հայ, ասենք կոնկրետ բաներ եմ ասում, երևի թե իրենց նախաձեռնածն է, որ այս ոլորտի մոնոպոլիզացումը կտա նաև իրենց գործերի բնականաբար աճին, տոկոսների բարձրացմանը, անգամ կոնկրետ մոտեցումներ, կոնկրետ հաշվարկներ ունենք, թե այս քանի օրվա կտրվածքում, այս մի ամսվա կտրվածքում, քանի վարկային կազմակերպություն արդեն տոկոս է բացած է։ Չեմ փոխկապակցված են ես ձեզ մեկը։ Միանշանակ ոչ մեկ չի խոսում վարկային կազմակերպությունների մասին, արգելես, ոչ մեկ, խոսում ենք միայն բանկերից, ուր են կորել վարկային կազմակերպությունները։ Համոզված ես ասում եմ, որ ես ամենը, որ կատարում ա, դա վարկային կազմակերպությունների նախաձեռնությունն է, այսինքն հիմնականում տերերի, մենք դրանում համարյա թե համոզված ենք։ Մենք պետք չի համատել բանկերի հետ, եթե համատենք բանկերի հետ, ուրեմն ամեն ինչը պետք է համատենք բանկերի հետ, պետք է համատենք նրանց վճարած գումարները, մեր վճարած գումարները, հավաստիացնում եմ, որ մերը մի քանի անգամ ավելա։ Մենք առաքում կորում են վարկային կազմակերպությունները, ոչ մեկ չի խոսում դրանց մասին, խոսում ենք 80-120% վարկերից, բայց քանի հիմնավոր փաստարկ ունենք, թե վարկային կազմակերպությունի տոկոսը հասնում միջև 180-ի, ինչի՞ չեն անդրադառնում դրան։ Ձեր հետագա անելիքները հիմա ո՞րն է լինելու արդեն։ Շարունակում ենք մեր բողոքի ակցիան,
շարունակում ենք պնդել, որ հանդիպենք վարչապետի հետ, որովհետև մեր կանխատեսումներով, մեր պատկերացումներով ու ես ռեալ իրականության մեջ միայն վարչապետի հետ հանդիպումը կարա ռեալ ազդեցություն ու փոփոխություն տա այս հարցի հետ կապված։ Ուրիշ ոչինչ։